আমন হোর ইয়েভো ইয়েভো খুঁইসর পো আমেন। ও দের তুন খাউতিয়ান আরাবত দের মের হিসুস খ্রিস্টোস কুবাইত জার আরেকা গজা ক্যাইসোর ইমরাস ইয়েভলুই সোয়ত উফারুতিয়ামপত ভোগেজিস որբես ամբողջ օրվան ընթացքին զիս առաջնորդեն խաղաղության եւ հաջողության ճամփաներուն մեջ։ Բարի օր մբարքեւե ինձի, ով ամենափարի դեր, այնպես որ սիրդս քու սիրովդ եւ քաղցրությամբդ լեցվի, եւ ես ալ քու փարությանդ ծորացումը լամ շրջապատիս մեջ։ Ժխտական գեցվածներ ու դիմաց թրական ներգայությունը լամ։ Խեզն ու դգարը ոտնագող չնեմ։ Սավին ու դակնաբին անդարբեր չմնամ։ Այլ անհանդուրժողության դիմաց լայն բանամ սիրդս։ Նախանցին ու ադելության դիմաց սիրովդ։ Սիրույթ վահանովը զրահվիմ ու պաշտպանվիմ։ Եվ իմ խորհուրդներս, խոսքերս ու քորդերս միայն ու միայն ծառայեն գամ կդկադրելու եւ քեզ փարապանելու հորը եւ Սուրբ Օքին հետ միասին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Բարի լույս, բարի արավոտ, սիրելի հայորդիներ, քույրեր եւ եղբայրներ, կողջունենք ձեզ Երևանեն Դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցասիրած Եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններովը։ Գպարավորենք իր Սուրբ անունը։ Ավասիկ Սուրբ եւ օրհնյալ գիրակին միևս բարգեւեց Աստված, արժանացուց մեզի։ Հարկը գիտնանք այս Սուրբ օրերուն սիրներ, երբ բիղծ օրերու մեջ գաբրինք, երբ չարը նենքամից սադանան իր կորձակալները կորձի գտնե սրպաբղձելու մեր դեր Հիսուս Քրիստոսի անունը և ներգայությունը, ինչպես որ գադարվեցավ Փարիզի ոմիական ամառնային խաղերու բացման երեգոյան, ուրբաթ երեգոյան։ Թո Աստված շնորհ տա բոլոր այն ենքամիտերուն, որոնք կփորձեն չարափոխել այն Հիսուսին անունը, որ երկինքերին չավ մարդացավ, հոնալ զինք հալածեցին, ծաղրեցին, ապդագեցին, թքեցին վրան, մինչև խաչեցին, եւ այսօրալ, որ երկինքն է, նույնպես կշարունակեն իրենց անարքանքները մեր Տիրոջ եւ Փրկչին Հիսուս Քրիստոսի հանդեպ։ Այսօր պիտի շարունակենք կարդալ հետևյալ խորակրոպատվածը։ Մանուկին արաքինությունները։ Դեսած եք մանուկ մը, որը լա անցնասեր, ուստի մանուկին նման լալ գնշանագե հերու մնալ անցնասիրութենե։ Դեսած եք մանուկ մը, որը լա մեծամիտ, այսին ինքզինք մեծ բան գարձող, մանուկին նման լալու համար պետք է մենք ըզ մեզ ոչինչ նկատենք։ Դեսած եք մանուկ մը, որը լա ինքնահավան, այսինքն միայն ինքզինք հավնող եւ ուրիշներուն ունեցած շնորհները հանդեսող, մանուկի նման լալու համար պետք է ցերպազադենք մենք ըզ մեզ, ուրիշեն լավ նկատելու ախտեն եւ ճանանք ուրիշներուն արժանիքները դեսնել ու կնահատել։ Դեսած եք մանուկ մը, որ միայն ինք իր շան ու հանգիստը հետապնդե, եթե գուզենք մանուկի նման լալ, պետք չէ մտածենք միայն մեր շահին մասին, պետք է մեր անձերուն հետ նեղ բարունակեն դուրս գալ եւ նմանիլ զարիմը, որ գաբրի ուրիշին համար, բդուղ գբերե ուրիշին համար։ Տեսած եք մանուկ մը, որ վախնա աշխարեն, մահեն, անակնկալ աղետներեն, մանուկ մը ինքզինք ապահով գսկա, երբ կտեսնե մայրը իր կողքին, մենք կրնանք ապահովս գալ, քաչ գիտնալով, որ ապահով ցերկերու մեջ ենք,
Եվ այդ ցերկերը մեզ համար խաչված Հիսուսի ցերկերն են։ Մեր այսօրվա սորվելիք տասը դեպիալն է սիրներ։ Հիշյալ բոլոր առաքինությունները պետք է մեր վրա առնել, եթե գուզենք արքայության արժանի մանուկյումը նման ըլլալ։ Ձեզի կմաղթենք բարի օրհնյալ գիրակի և մեր մաղթանքն է, որ բոլորս ալ ովինք մեր շրջանում մեջ կտող եկեղեցիները խոստովանենք մեր մեղքերը, զղջանք և հաղորդվինք Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Արյան և Մարմին հետ, հանգստացնելով մեր խիղճերը, մեր հոգիները և աստվածային օրհնությունները առնելով վերադառնանք մեր բնակարանները։ Բարեգիրագի ձեր բոլորին սիրելիներ, առողջություն բոլոր հիվանդներուն, դարաբող հոգիներուն։